Այստեղ ես ուզում եմ անկեղծ ասած մեկնաբանություն անել այս թեմայի շուրջ ծակած որոշակի բողոքների վերաբերյալ, որովհետև գիտեք շատ շատ մեր երկրում երբեմն հետաքրքիր տրամաբանություն է գործում, երբ որ ասենք ինչ-որ մի հարց մեռյալ կետում է, տասնյակ տարով, ուղղակի ոչ մեկ դրա մասին ոչ հիշում է, ոչ մտածում է, ոչ ուզում է լուծի, ընդհանրապես չի էլ հիշում դրա մասին, ոչ բոլորը ոնց որ թե նորմալ են։ Երբ որ խնդիր է գալիս, ասենք կամքա ցուցաբերվում, այդ խնդիրը լուծվում է, եւ ասենք մենք դնում ենք հարթ շահառուների 90% կամ լավ 80% կամ լավ թեկուս կեսի խնդիրը 100%-ով լուծում ենք, բողոքներ են իհայտ գալիս, որ ոնց էս ինչ է կանում, էս ինչ է գլուծում, այսինքն ոչինչ ոչ քես տարբերակը։ Սա գիտեք ինձ համար անհասկանալի տրամաբանություն է։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք ժողովուրդ ջան, մարզերի ժողովրդի հարցը մենք լուծում ենք, Երևանում էլ առաջարկում ենք տարբերակ։ Եթե տարբերակը ձեզ ձեռնտու է, խնդրեմ այդ տարբերակից օգտվեք։ Եթե ձեռնտու չի, այդ ոնց է որ 10 տարի սպասել եք, հիմա մի ամիս մի շաբաթ էլ չեք կարում սպասեք։ Ուրեմն որոշակի ժամանակ էլի սպասեք։ Ինչն է այստեղ բաթ, մյա ընդդիմությունով, բանով, հասարակական կազմակեր, ոնց որ ասեն, մի լուծեք այդ հարցը։ Թող ոչ մեկի հարցը չլուծվի, սա անընդունելի տրամաբանություն է։ Սա էլ այս մեր գործունեության հաջորդ երեսն է, մարդկանց ընդունում ես, իրանց խնդիրը լսում ես, 1-2 ամսվա ընթացքում միջոցներ ես ձեռնարկում, անվտանգության խորհրդի մակարդակով, որ այդ խնդիրը լուծվի, մարդիկ բողոքում են, ասում են, ինչի եք տենց լուծում, չէ։ Հիմա մարդկա կարող է Երևանից, ինքը ասում է, ես չեմ ուզում Երևանում ապրեմ, ուզում եմ գնամ, օրինակ, Արտիկում ապրեմ, տվեք իմ բնակարանի գումարը, գնամ, ես այնտեղ ապրեմ։ Ինչու մենք այդ մարդուն պիտի ասենք չէ։ Կարող է լինեն մարդիկ, ովքեր ասեն, ես ուզում եմ հյուսիսային պողոտայում տուն ունենամ, այդ էլ պետք է հասկանանք, դա ինչ է նշանակում, դա ինչ պահանջա, ինչով է հիմնավորվում, ինչու հյուսիսային պողոտայում և ոչ, ասենք, բանում, Ամիրյան փողոցում օրինակ, և այսպես շարունակ։ Պարոն վարչապետ, միանշանակ հյուսիսային պողոտայում կամ Մաշտոց պողոտայում ինքը կարող է ձեռք բերել, դա իր իրավունքն է, բայց ինքը ստանալու է այն չափով, ինչ որ նախատեսվում է իր իրամշտական բնակության վայրի գրանցման, ասեւ ինքը ստացել է բնակարանի տիպը, բայց ինքը կարող է գնալ եւ հիպոթեկային վարկ վերցնել, այդ գումարը դնել որպես իր կողմից։ Միջանոց մենք այն ժամանակ խոսում էինք, որ այս վկայականները նաեւ կարող են բանկում որևէ ձևով օգտագործվել հիպոթեկային վարկ ստանալու։ Դրված է դա որպես կարողության որոշման նախագծում առկա։ Շատ լավ։ Այս նույն պատմությունն էլ զինծառայողների վարկավորման հետ կապված է։ Մենք զինծառայողների վարկավորման հետ կապված հարց ենք լուծում եւ 10%-ով իջեցնում ենք տոկոսները զինծառայողների եւ ըստ ցանկության վարկի սպասարկման ժամկետը երկարացնում ենք, մտածելով որ հարց ենք լուծել, գնում ենք խորհրդարան, վեր են կենում մեզ ասում, «Էս ինչ է կանում»։ Ես ինչ է կանում։ Ուղղակի չես հասկանում երբեմն, ինչ տրամաբանությամբ ենք առաջնորդվում։ Եվ ես շատ ուրախ եմ եւ անկեղծ ասած հպարտ եմ, որ մենք այսպիսի քայլի ենք գնացել եւ լուծում ենք եւ մենք բոլորի հարցերը լուծելու ենք։ Բոլորի հարցերը լուծելու ենք ըստ տրամաբանության։ Այս վերջերս Միջայլոց հիմա շրջանառվում է նաեւ մանկատան սաների հետ կապված խնդիր։ Եվ այս քննարկման արդյունքում իմ մոտ բարձ հարց առաջացավ։ Իսկ ով ասել, նախ պետությունը ում նկատմամբ ունի պարտավորություն, բայց ընդհանրապես այս ոլորտում ինչ քաղաքականություն մենք պետք է մշակենք։ Իսկ ով ասել, որ մանկատան կամ ինչ սկզբունքով ենք մենք որդեգրում, որ մանկատան սանը պետք է բնակարան ունենա որտեղ։ Սա շատ կարևոր նրբություն է, որովհետև ինչ ենք մենք ասում, մենք ասում ենք մանկատան սանին պետք է բնակարան տանք Երևան քաղաքի կենտրոնում, սա նշանակում է, որ մենք չենք լուծելու այդ խնդիրը։ Եվ երկրորդը ինչու պետք է Երևան քաղաքի կենտրոնում տան։ Մենք հասկանանք ինչ չափանիշ ենք մենք որդեգրում։ Եթե օրինակ մենք մանկատան սանին բնակարան առաջարկենք, ասենք օրինակ, չգիտեմ, Արտիկում, այսօր Արտիկի անունն եմ տալիս, Գորիսում, Կապանում, Մեղրիում, դա վատա։ Այսինքն պետք է այս հարցերում մենք ճկուն լինենք, որպեսզի այսպես մենք ինքներս մեզ փակուղի չմցնենք։ Որտեվ հյուսային պողոտայում, չգիտեմ, մեր կառավարության կազմում քանի մարդ կա, որ հյուսային պողոտայում
ապրում է եւ պետք է էլ չի, եթե հյուսային պողոտայում պետք է ապրեն այն մարդիկ, ովքեր օրինական արդար ճանապարով միլիոններ են վաստակել եւ հնարավորություն ունեն այդ իրենց վաստակած գումարով առնել նա։ Իսկ մենք պետք է երրորդ մասում բանում ապրենք։ Իհարկե ժամանակավոր կարող են նաեւ այնտեղ չապրենք։ Հարցեր կան այս թեմայի վերաբերյալ։ Չնայած երրորդ մասում բաց չի, ես շատ լավ տեղում եմ։